Ալավերդու դեպետ թաղամասը բազմամարդ է։ Բնակիչները քաղաքապետի Թեկնած ու Կարեն Փարեմուզյանի հետ հանդիպման են եկել ներկայացնելու թաղամասի խնդիրները։ Ահա որ վիճակի մեջ ենք։ Պատիզից միջև վերևին էլեկտրական նարեր որ կա, այսինքն խոսում անշնոր շարած։ Այդ մեկ։ Քրիշը ամբողջ 4-ը 8 ընտանիք են, 8 տաններ ջուրը կաթում է։ Այդ երկուս։ Լիփտ չի աշխատում։ Քաղաքապետի Թեկնածու խոստանում է, բակերի մաքրման ու բարեկարգման աշխատանքները կկատարվեն, իսկ տանիքների շքամուտքերի ու վերելակների նորոգումը իր նախընտրական ծրագրի ենթակետերից մեկով են նախատեսում։ Դեպետ թաղամասի բնակիչներին հիմնականում անհանգստացնում է բակերում տիրող հակասանիտարական վիճակը, կոյուղաջրերն անարգել հոսում են շենքերի բակերով, հասնելով մինչև թաղամասի կենտրոնական հատված։ Դեպետ թաղամասի բնակիչներից շատերն արդեն ծանոթ են Կարեն Փարեմուզյանի կատարած աշխատանքներին, իրենց թաղամասում դեռամիսներ առաջ նրա աջակցությամբ լուսավորության համակարգի անցկացվել, բացի այդ Թեկնածուի նախընտրական ծրագիրը խոստումնալից է։ Ճանաչել եմ Կարենին որպես լավ անձնավորություն, գործունյա մարդ, ակնկալիքները շատ մեծ են, որտեղ աշխատելա ցույցադրել, որ ինքը կարող է լինել եւ լավ աշխատող, եւ լավ ղեկավար, պարտաճանաչ, բարեխիղճ, եւ մտածում եմ, որ նրա օրոք մեր քաղաքը մեծ վերելք կունենա։ Դեպոյի աշխատանքներում գիտեմ, որ շատ կարգապահ, շատ նվիրված իր կոլեկտիվին, ամեն ինչ արել է իր կոլեկտիվի համար, նույն ձև հոգատար պետք է լինի ամբողջ քաղաքի նկատմամբ։ Ակնկալիքները մեծ են, կարևորն է նա հավատում ենք իրան, իսկ եթե մարդուն հավատում ես, ուրեմն գիտես, որ ամեն ինչ կան, այդ նախնական մենք իր աշխատանքը տեսել ենք դեպոյում, դա քիչ բան չի, որ այդ մարդը արել է, ու մեծ հույս ենք տածում, որ այդ աշխատանքը կշարունակվի եւս ստեղ։ Գոնե ինքը եթե ելնի ակտիվ մասնակցիչ, թաղամասի կբարեկարգվի մի քիչ։ 2001 թվին ես դուրս եմ եկել, գնացել եմ Թոշակի ու միջև այսօր ես նման ղեկավար մարդկանց ցավը տանեմ, որ աշխատել են միջևը, մի աշխատում են ու չկա մի հատ մասնագետ, մի հատ բան, որ մի հատ իր այդի աշխատող մարդ, որ իրան չընդունի ու չհավանի որպես ղեկավարանց և որպես շատ լավ մարդ։ Ես մատակարարման բաժնում էի աշխատում, ինքն էլ մեր կողքին մեխանիկական արտադրամասում, ու իր ակտիվությունը ես այդտեղից որոշ չափով գիտեմ։ Չուտ է ձվի մեջ ա Երևում, հիմա Երևում ա էլ որ, այս մարդը իսկականից աշխատող մարդը, գործունյա մարդը և կանի ամեն ինչ։ Ինքը վստահ ա, եթե վստահ չլինի չէր ասի, չէր գա, միամիս հետո աշխատանքի ընթացքում, եթե ընտրվի աշխատելու ժամանակ, զգանք որ են չի կգնանք կբողոքենք, ուրեմն վստահ ա որ ինչ-որ մի բան կանի։ Դեպետ թաղամասում կոյուղու խնդիրը նախընտրական հանդիպման հաջորդ օրն իսկ վերացվեց, մաքրվեցին նաև շենքերի բակերը։ Խուդյակով թաղամասի բնակիչների հետ Կարեն Փարեմուզյանի հանդիպումը ջերմ ու անմիջական էր։ Թաղամասի բնակիչներից շատերը երկար տարիներ ճանաչում են Կարեն Փարեմուզյանին, ոմանք Թեկնածուի աշխատանքային ընկերներն են, համոզված են նա կկարողանա լուծել քաղաքի առջև ծառացած խնդիրները։ Իսկապես ինքը արժանի Թեկնածուա, ոչ թե որպես իմ ընկեր, այլ իսկապես ես քաղաքի համար ինքը շատ բան կարող է անել, մեծ պոտենցիալ ունի, մեծ ներուժ ունի, ու պատրաստ ինքը իր ամբողջ ուժերը ներդնի, այս քաղաքը ավելի նոր թարմոշ հաղորդի, ավելի աճացնի, զարգացնի այս քաղաքը։ Բայց լսելով երիտասարդներից, որ գործարանում մեխանիկական ցեխում աշխատելա, հոյակապ անձնավորությունը, ղեկավարողը, աշխատանքը հասկանում է, բավորին հետևից տանում է, ընդառաջում է, այդ բոլոր աները ցույց է տալիս, որ իր ամենը մարդկային հատկանիչները բարձր է, աշխատանքն էլ, եթե իր մոտ մարդկային հատկանիչը բարձր է, բավորին հասկանում է, բավորն անպայման իրան պետք է պատերժ կանի ու իր աշխատանքներն ավելի լավ կգնան։ Ես իմ ձայնը տալու եմ իրան։ Ազգությամբ ռուս Գալինա Վասիլևան Թեկնածուի հետ զրույցում նշեց, որ թեև ծնունդով Ալավերդի չէ, սակայն Ալավերդին սիրում է ոչ պակաս, քան բնակիչներն ու ցանկանում քաղաքը տեսնել ավելի բարեկարգ ու հնարավորինս քիչ խնդիրներով, ու վստահ է, որ Կարեն Փարեմուզյանն է այն Թեկնածուն, որը կկարողանա լուծել քաղաքի առջև ծառացած խնդիրները։ Մենք 7 անձ ենք տանը, 7 անձ են իրան ենք ընտրում։
Օրինակ ես կուզենայի մեր ճանապարհը սարքի, դուք գնացել եք, տեղել եք մեր ճանապարհը, ջուրը սարքել են արդեն, բայց որ ճանապարհը սարքեն շատ լավը կլի, շատ։ Այստեղ էլ խնդիրները նույնն են, քաղաքի մաքրություն, ճանապարհների ու բակերի բարեկարգում, տանիքների վերանորոգում, որոնք կլուծվեն ըստ հերթականության։ Այստեղ լուրջ խնդիր կա ճանապարհի, ճանապարհը նորոգելու վերևի հատվածում, որովհետև սելավաջրեր են գալի քանդում են, այդ խնդիրը ինձ շուտվանից ծանոթավոր, որովհետև 5-րդ դպրոցն եմ ավարտել, որովհետև ընկերներ ունեմ այստեղ ապրող, այդ հարցը բարձրացվեց, ջրագծի հարց բարձրացվեց, երեխաները խաղասարք ուզեցին, իհարկե մենք ասեցինք, որ մինչև ընտրություն չենք հասցնի պատրաստենք, իհարկե ընտրությունից հետո անպայման դա տեղ կլի։ Բարձրացվեց շատ լուրջ հարցեր, բարձրացվեցին կապված մաքրության հետ, մեր քաղաքը յուրատուկ քաղաք է ու պետք է որ այդ մաքրությունը մենք ամենաբարձր մակարդակով պահենք։ Հենապատերի հարց բարձրացվեց, ես ասեցի, որ դա մեր ծրագրերի մեջ կա, արդեն դա նախատեսած, աշխամուտքերի հարց բարձրացվեց, իհարկե դա էլ արդեն նախատեսած։ Ընդհանուր մեր համակարգացիները շատ բան չեն ուզում, ուզում են նորմալ կենսապայմաններ։